Ինչ-ինչ, բայց առաջարկվող մասնագիտությունների ցանկը այս տարիների ընթացքում զգալի ընդլայնվել է ընդհուպ մոտենալով 20-ի սահմանագծին։ Այսօր ուսումնարանում 15 խումբ է գործում 7 մասնագիտությունների գծով, 213 աշակերտներից 101-ը հանրապետության շրջաններից են Ստեփանակերտ ժամանել։ Ուսումնարանի բոլոր աշակերտներն էլ պետպատվերի շրջանակներում են սովորում եւ կրթաթոշակ ստանում 4600 դրամ։ Սա նշանակում է, որ առկա է տրամադրությունը նման հաստատություններում ողջունելու մեր քաղաքացիների ուսումը։ Դրան հակառակ ուսումնարանում սովորելու ցանկություն ունեցողների թիվը չի աճում։ Աշակերտի պակասություն, աշակերտի, կարդացողի պակասություն։ Նախասիրությունների հարցում էլ շատ բան չի փոխվել։ Վարսահարդարություն, մեքենաների սպասարկում եւ շահագործում, խոհարարություն, վերջին շրջանում նաեւ շինարարության հետ կապված մասնագիտություններ։ Անկախ առաջարկի բազմազանությունից դիմորդների մեծ մասը հենց այս շարքից է ընտրություն կատարում։ Ուսուցչական կոլեկտիվի հետ հանդիպման ընթացքում փոխվարչապետը նաեւ այս թեմային է անդրադարձել։ Ուսուցիչները ոչ միայն պետք է որակյալ կադրեր պատրաստեն, այլև պետք է դիմորդների նախասիրությունները հստակեցնելու հարցում իրենց դերն ունենան։ Վստահ եմ, որ նաև այցս նպաստելու է, որպեսզի գիտակցի մանկավարժական կազմը, որ լինելու է այն մեր ուշադրության կենտրոնում եւ այցերը լինելու են հաճախակի։ Հակառակ փաստին, որ ուսումնարանի կողմից առաջարկվող մասնագիտություններից շատերի գծով այսօր դիմորդների սակավության կամ բացակայության պատճառով խմբեր չեն ձևավորվում, մասնագիտությունների ցանկը կընդլայնվի։ Նոր ուսումնական տարվանից այստեղ պետք է նաև ջուլհակություն սովորեցնեն։ Պետք է մեր դեռահասները իմանան, որ 2013 ուսումնական տարում ընդունելություն է լինելու ջուլհակի մասնագիտության մոտ ժամանակներս արկա է տրամադրությունը գործարար աշխարհում, որպեսզի վերաբացվի Ղարմետաքս կոմբինատի տարածքի բազայի վրա կտորի արտադրությունը։ Հանդիպումը նաև ուսումնարանի խնդիրներից խոսելու առիթ էր։ Ուսումնական այս հաստատությունը դեռ մնում է տնօրի կարգավիճակում Ստեփանակերտի համար 4 դպրոցի հարկի տակ։ Սուղ կարիք ունեմ տարածքի, սուղ կարիք ունեմ հանրակացարանի, սուղ կարիք ունեմ ճաշարանի։ Դե գիտեք, կան խնդիրներ, որի լուծումը հենց կոլեկտիվի ջանքերով պետք է տեղ ունենան, կան խնդիրներ, որ իրականում լուծման համար անհրաժեշտ են համապատասխան ֆինանսական ռեսուրսներ։ Հավատացնում եմ, որ փոխադարձ պետք է լինի տրամադրությունը։ Այս լավատեսությամբ էլ միմյանց հրաժեշտ տվեցին։ Փոխվարչապետը վստահ, որ սեպտեմբեր-հոկտեմբերին այստեղ այցելելով ջուլհակների բազմամարդ խումբ կտեսնի, իսկ ուսումնարանի տնօրենն էլ հուսով, որ մինչև աշուն իրենց խնդիրներից մի քանիսն էլ կկարգավորվեն։ Ճտերը հաշվելու համար մնում է սպասել մինչև աշուն։ Նորայր Հովսեփյան, Մերուժան Մարտիրոսյան, օր։